Ողջույն բոլոր իմ երկրպագուներին։ Ես շատ եմ սպասում ես հանդիպմանը, բայց հավոք սրտի չեմ կարանալու, խաղամ չեմ կարանալու դուրս գամ, քանի որ վնասվածքը շատ լուրջ է։ Իմ համար շատ վտանգավոր է։ Ես բոլորդ եք գիտեք, որ ես միշտ ցավերով խաղացել եմ հանուն մեր ազգային հավաքականին, հանուն մեր թիմին, բայց այս անգամ չեմ կարանալու, քանի որ 4 ամիս չեմ խաղացել եւ շատ շատ վտանգավոր կլինի խաղադաշտ դուրս գալը։ Կոչ եմ անում բոլորին, լինեք մեր հավաքականի կողքին, բոլոր մեր հայ ազգին, արեք ստադիոն, արեք մեր թիմին օգնեք, ձեր օգնությունը թիմին շատ ուժ է տալիս։ Ես եմ գալու Հայաստան, ես եմ լինելու ստադիոն, ես եմ լինելու մեր տղաների կողքին, իմ ընկերների կողքին։ Հույսով եմ ձեր բոլորիդ կտենամ Հայաստանում ստադիոնում եւ մեր հաղթանակին բոլորովս կուրախանանք։